Աստված բոլորի սորն փառք Տիրոջը։ Խոսքը որ պիտի ձեզ մատուցեմ, վերնագրել եմ այսպես Քրիստոսի համար։ Նախ մենք տեսնում ենք, որ Աստված ամեն բան նպատակով է ստեղծում։ Ոչ մի բան պատահական չկա, ոչ մի բան աննպատակ չկա Աստծո ծրագրերի գործերի մեջ։ Աստծո ստեղծագործության մեջ ամեն բան իր նպատակը ունի։ Կարող է մարդը մտածի, օրինակ այս բանը ինչի համար է պետք, օրինակ, այսքան աստղեր է ստեղծել, միլիարդավոր գուցե ավելի շատ, չգիտենք, ինչին է պետք մեր, կամ ընդհանրապես ինչին է, ինչի համար է դա, ինչին է ծառայում, բայց նպատակ ունի, ծրագիր ունի Աստված, հենց այնպես չի, հավատացեք, ամեն բանը Աստված նպատակով է ստեղծել, եւ բնականաբար իր ստեղծագործության, այսպես ասած, եթե կարանք անվանենք զարդը, գերագույն ստեղծագործությունը, որ մարդն է, հաստատ գիտենք, որ նպատակ ունի, մեծ նպատակ ենել։ Եվ մենք տեսնում ենք, որ նաև մի բան հետաքրքիր է, Սուրբ Գիրքը ներկայացնում է, այդ բոլոր նպատակները, որ ստեղծելով Աստված, ասենք, այդ բոլորը ինքը իրականացրել է, կատարել է հենց իր համար կամ ուրիշ ասենք կերպ եթե ասենք Քրիստոսի համար։ Եսայի մարգարեության մեջ օրինակ խոսում է մարդու ստեղծման, արարման, կազմավելու մասին, Եսայի 43:7-ում եւ խոսում է իր անունով կանչվածների մասին, որ նա ստեղծեց էլ, արարեց էլ, կազմեց էլ իր փառքի համար։ Այսինքն մարդը, ասենք, Աստված մարդուն ստեղծել է եւ իր համար է դա ստեղծել։ Եվ իր փառքին դա պիտի ծառայեր։ Մեկ ուրիշ տեղ արդեն խոսում է, ներկայացնում է այնպես Սուրբ Գիրքը, որ հասկանում ենք Աստծո համար լինել, դա նույնն է Քրիստոսի համար լինել։ Որտեղ այսօր Աստված բացահայտված է, ներկայացված է, ասենք, մարդկությանը, աշխարհին Քրիստոսի դեմքով է։ Աստված հայտնվեց մարմնում Քրիստոս Հիսուս անունով։ Եվ Աստծո համար լինել դա նշանակում է հենց Քրիստոսի համար լինել։ Ուզեմ ձեզ համար հիշեցնեմ Կողոսացիս թղթից մի հատված, որ ասում է, երբ որ նորից խոսում է ստեղծագործության հետ կապված, ինչպես ինչի համար ստեղծեց կամ ում համար ստեղծեց, Կողոսացիս թղթում ասում է առաջի գլուխ 16-17 խոսքերը կարդամ ձեզ համար, ասում է վասնզի նրանով, վերևում եթե կարդացել եք այս հատվածը, ամբողջը Քրիստոսի մասին է, որ ինչ եղավ Քրիստոսով, Աստծո որդով, Աստծո սիրելի որդով մեզ համար, փրկություն, մեղքերի թողություն եւ այլ եւ այլ։ Ներկայացնում է, որ նա նաեւ Աստծո աներևույթ Աստծո երևացող պատկերն է։ Ամեն ստեղծվածներից առաջ ծնված, իսկ 16-ում արդեն ասում է վասնզի նրանով, ես ասացի, որ հասկանանք, ասենց ասած, խոսքը վերաբերում է Քրիստոսով, որ ասում է նրանով, այսինքն Քրիստոսով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկնքումը, ինչ որ երկրից վրա, երևողներ եւ չերևողներ, թե աթոռներ, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, ամեն բաներ նրանով եւ նրա համար ստեղծվեցավ։ Եվ նա ամենից առաջ է եւ ամեն բան նրանով է հաստատ։ Եվ նա է մարմնի, այսինքն եկեղեցու գլուխը, որ նա է սկիզբը, մեռելների անդրանիկը, որպեսզի ամեն բանի մեջ լինի առաջինը։ Ուրեմն տեսեք խոսեց, որ ամեն ինչ որ երևացող է, ինչ որ չերևացող է, երկրի վրա, երկնքում, ամեն ինչ, աթոռներ, տերություններ, պետություններ, իշխանություններ, որ եղավ, ստեղծվեցավ, ամեն ինչ ասում է նրանով դրանք եղան, ստեղծվեցին։ Եվ բացի այդ, ասում է, այդ բոլորը այն ամենը, որ թվարկվեց, նրա համար ստեղծվեցավ։ Այսինքն Քրիստոսի համար, Աստծո համար, այդ նույնը նորից եմ ասում, Քրիստոսի համար ստեղծվեցավ։ Քրիստոսն է, Աստված է, ասենց ասած, արարիչը եւ իր արարչագործության մեջ ինքը, այո, այս բանը ունի, որ ամեն բան ինչ որ ստեղծում է, նրա համար ստեղծվեցավ։
Այսինքն նրան պիտի ծառայի, նրա համար պիտի լինի։ Այսպես է։ Նմանապես բնական է, այստեղ շատ բաներ թվարկես, մասնավորապես խոսես նաև հասկանում եք նաև մարդուն եւ խոսես նաև եկեղեցու համար։ Հենց եկեղեցին էլ Աստված ստեղծեց Քրիստոսի համար, որպես ասում է Քրիստոսի մարմին, որ նա լինի այդ մարմնի գլուխը։ Այսպեսով տեսնում ենք, այո, ամեն բան Քրիստոսի համար ստեղծվեցավ։ Եվ հետաբար արդար է եւ իրավացի է, որպեսզի այդ ամեն ստեղծվածները ծառայեն Աստծուն։ Թեկուզ այսօր մենք տեսնում ենք, որ ամեն ստեղծվածներ չեն, որ ծառայում են Աստծուն, տեսնում ենք Տիրոջ առաջ, Տիրոջ ասենց ասած Աստծուն անհնազանդ, հակառակ, չար կյանքեր, ընթացքներ, իշխանություններ կլինեն, պետություններ կլինեն, անհատներ կլինեն, հրեշտակներ կլինեն, կան այդպիսի բաներ։ Բայց այդ ամբողջ ընթացքը, որ դրանց ամբողջ այդ գործունեությունը հենց այս կոնտեքստում անիրավություն է, որովհետև նրանց ստեղծման նպատակը, նրանց ստեղծողը նպատակով է նրանց ստեղծել եւ նրանք ապստամբել են իրենց ստեղծողի դեմ եւ այդ նպատակին չեն ծառայում։ Իրավացին եւ արդարացին պարտական են բոլորը իրենց լինելու համար, գոյություն ունենալու համար իրենց ստեղծողին եւ հետաբար նաեւ իրենց ստեղծողի նպատակին էլ պիտի ծառայեն։ Բաց այդ մենք տեսնենք ընդհանրապես այստեղ հարցը մենակ սա չի, որ Աստված ստեղծել է եւ դրել է այդ նպատակը, հետաբար բոլորը պիտի այդ նպատակին հնազանդվեն։ Միայն դա չի։ Նաեւ սա է, դա հենց բարի է ստեղծվածների համար։ Դա է կատարյալ բարին, դա է կյանքը իրականության մեջ։ Ոչ թե ուղղակի պարտադրված ենք, այլ ասենց ասած մեզ համար, ստեղծվածներիս համար է դա բարի։ Նաև հետագայում տեսնում ենք մեկ ուրիշ, ասենք, այդ նույն իրավունքի հաստատումը մեկ ուրիշ կողմից, երկրորդ Կորինթացիս 5:14-17-ում ասում է նորից որ կարդանք ընդհանուր կոնտեքստը Քրիստոսի մասին է խոսքը գնում, ասում է, որովհետև վասնզի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք միտքանում, թե եթե մեկը ամենի տեղը մեռավ, ուրեմն ամենը մեռած են, եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Ուրեմն այսուհետև մենք ոչ ոքի չգիտենք մարմնի կողմանից եւ թեև Քրիստոսին էլ գիտենք մարմնի կողմանից, այլ հիմա այլևս չգիտենք։ Ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հները անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Այս նույն, ասենց ասած, Աստծո իրավունքը կարելի ասել, հաստատվում է նաեւ Քրիստոսի խաչի գործով։ Ոչ միայն ստեղծագործությունով, այլ նաեւ խաչի գործն էլ ոնց որ ասած կրկնակի իրավունք է, հետևյալի մեջ ասում է, դեռ Քրիստոսն էր ամենքի համար մեռավ, նախ սա ապացույց է հետևյալի, եթե նա բոլորի տեղը մեռավ, բոլորի համար մեռավ, ուրեմն դա ցույց է տալիս, որ այդ ասենց ասած դրան արժանի էին, մահվան արժանի էին, մահվան մեջ էին, մեռած էին այդ անձերը, որոնց համար ինքը մեռավ։ Այսինքն նրանք կյանք չունեին, եթե կյանք ստացան, կենթանացան, ապրող դարձան, հոգևոր կյանք ունեցան, ճշմարիտ կյանքի մեջ հաստատվեցին, դա շնորհիվ Քրիստոսի մահվանն ու հարությանը եղավ։ Առանց դրա նրանք կյանք չունեին։ Եվ հետաբար էս ասում արդեն, ամեն ովքեր որ ասենք որոնց համար Քրիստոսը մեռավ, շնորհիվ եւ հարություն առավ իհարկե, շնորհիվ որի նրանք կենթանացան, ում համար որ նա մեռավ, նրանք իրենց ստացած կյանքով պարտական են Քրիստոսին։ Նրանք կյանք չունեին, կյանք ձեռք բերեցին եւ դա եղավ Հիսուս Քրիստոսի խաչի հաշվին։ Հետ դրամա էլ այդտեղ արդար իրավունք է սահմանվում, արդար պահանջ։ Եթե մեռած էին, կյանք չունեն եւ հիմա կյանք են ստացել Քրիստոսի կյանքի հաշվին, ուրեմն պարտական են, արդար է եւ իրավացի է, որ բոլորս ոչ թե մեր անձերի համար կենթանի լինենք, այսինքն այդ կյանքը ոչ թե մեր անձերի համար վատնվի, ապրենք մեր համար, մենք մեր համար, մեր ծրագրերով, մեր շահը փնտրելով, մեր ուզածները կատարելով, մեր անձի, ասենց ասած, ցանկությունների ետևից գնալով, ասում եմ, սա ճիշտ չի։
վերջ։ Այլ ում համար, ասում են նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Դրա համար այս սրանից հետո մենք մարմնի կողմանից ոչ մեկի չենք ճանաչում։ Հները անցել են, ահա ինչի ամեն բան նոր է, այսինքն նորն էլ սա է Քրիստոս Հիսուսում։ Ամենքը փրկվածները ճանաչում ենք որպես փրկվածներ, որոնք Քրիստոսի համար են։ Նրանց կարևոր առաքելությունը, նրանց կարևոր, ասենց ասած, ապրելու նպատակը, ծրագիրը պիտի լինի սա. Քրիստոսով կենթանացած, Քրիստոսի համար ապրողներ, թե որ ազգից են, ինչ ցեղից են, ինչ պաշտոնից են, ինչ սոցիալական վիճակ ունեն, ինչ առողջական վիճակ ունեն կամ ինչ եսիմ ինչ ունեն, դա ասում է էական արդեն չի։ Էականը սա է, որ կենթանացել են Քրիստոսով եւ Քրիստոսի համար որպես նոր մարդիկ հները անցել են, պիտի ապրեն Քրիստոսի համար։ Սա է, որ ասենք դրված է, այո, եւ Աստծո ստեղծագործության նպատակի մեջ եւ նաեւ փրկության Քրիստոսի խաչի գործի նպատակի մեջ։ Եվ սա նորից եմ ասում, արդար իրավունք։ Ամենքը սրա համար պիտի պատասխան տան։ Այսինքն սա որ դրվել է մեր ստեղծողի կողմից, որ մենք նվեր ենք ստացել մեր ստեղծողով կյանք, այդ ապրած կյանքի համար պիտի կանգնենք պատասխան տանք։ Հենց նույն գլուխը որ կարդակ, վերևում ասում է, որովհետև այսպիսի բան է ասում 17 խոսքում, որտեղ մենք ամենքս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատյանի առաջ, որ ամեն մեկը ընդունի իր մարմնով ինչ որ գործես, թե բարի եւ թե չար։ Ոնց ես ապրել։ Քեզ համար ես ապրել, քո ցանկություններում վատնելով քո կյանքը, քո ուզածով, քո նպատակները հետապնդելով, թե Աստծո փառք ես փնտրել, Քրիստոսի շահն ես փնտրել, Քրիստոսի համար է եղել քո ապրելը, նա փառավորվի, նա բարձրանա, նա ճանաչվի, նա մեծարվի, նրա կամքը կատարվի։ Սա շատ կարևոր լուրջ բան է, որը մենք պետք է մեզ հետ ամեն օր հաշիվ տանք։ Ուշադրություն դարձեք, հաճախ մենք գուցե կենտրոնանում ենք սրա վրա, թեպետ դա չեմ ասում սխալ է, չգողանամ օրինակի համար, սուտ չխոսամ, անիրավություն, որևէ տեսակ անիրավություն չանեմ, որ չդատվեմ, ճիշտ է, բայց սրա նպատակը առաջերտին սա լինի, որովհետև Քրիստոսի համար եմ ապրում, Քրիստոսի անուն կանչող որպես, Քրիստոսի անընդունած անձնավորություն, Քրիստոսից կյանք ստացած, ես պիտի այս բաների մեջ չլինեմ, Տերը չտվեց ինձ կյանք, որ ես գող լինեմ, չտվեց ինձ կյանք, որ ես, ասենց ասած, ինքնագլուխ մարդ լինեմ եւ այլն, ինձ կյանք է շնորհել իր համար, իրեն ծառայելու համար։ Հռոմեացիս 11:31-ում էլ ասում է, որովհետեւ նրանով, նրանից եւ դեպի նա է ամեն բան։ Այդպես է, վերջ։ Ամեն բան նրանից է, նրանով է եւ դեպի նա է։ Եթե մեկը այսպիսի վիճակի մեջ չի, նա դատապարտելի է։ Նրա ասում են նրան փառք լինի Հավիտյանս Հավիտենից ամեն, այդպես է խոսքը վերջացնում։ Եվ սա ես ուզեցի հիշեցնել, որպեսզի մենք հիշենք սա միշտ, մեր ամենօրյա կյանքում սա հիշենք եւ ամեն օր ապրենք որպես կենթանացածներ, կյանք ստացածներ Քրիստոսով եւ ապրենք այս պահանջի, իրավացի պահանջի համապատասխան Քրիստոսի համար։ Երկե մեկը գուցե մտածի, բա ես չեմ ապրելու արդյոք իմ ընտանիքիս համար, իմ բարեկամը բաժին չունի իմ կյանքից, իմ պետությունը, ասենք, մոտիկը, հարազատը կամ եւ այլը, այնքան ինչքան որ Քրիստոսը կասի, այնքան ինչքան որ Քրիստոսի կամքն է, ինչ որ Տերն է կամենում, բայց մենք գիտենք, Տերը բարի է, արդար է եւ ասենց ասած հենց նրանց համար էլ է լավագույն բաները որոշել, որ եթե դու ուզում ես Տիրոջ կամքը կատարել նրանց հանդեպ, հենց դա ամենաբարի բանն է դառնում։ Դրանից ավելի բարի չես կարա մտածես, ինչպես գրված է Հռոմեացիս թղթում, որ ասում է Աստծո կամքը ինչ է, բարի է, հաճելի է եւ կատարյալ է ամեն հարցերում։ Եթե դու Քրիստոսի համար ծառայես քո զավակին, քո ընտանիքին, քո հայրենիքին, քո հարազատին, ամենաբարի ծառայությունը կլինի, ամենաբարի կյանքդ կլինի քո հարազատի նկատմամբ։ Եթե քո ցանկությունների համեմատետի անես, շատ սխալներ ու վնասներ կտա, սենց այդ անձերին կամ այդ կառույցներին, այսպես է։ Դրա համար ես եմ ասում, որ
Դա բարի բան է, ոչ միայն պահանջվածը արդարացի, ինչպես տեղ արդար ասում, որ այդպես լինի, այլ հենց մեզ համար բարի է։ Հենց մեզ համար բարի է սրանով, որ մենք այսինքն ասած Սուրբ Գիրքը ներկայացնում է որպես մեղքին հաղթելու կյանքի ասես մի հատ կարևոր դետալ, երբ որ մարդը ունի իր մեջ այդ ընտրությունը, գիտակցում է իր ով լինելը Աստծո առաջին եւ ապրում է Քրիստոսի համար։ Իր ծրագիր նպատակը ամբողջ ուշադրությունը դրա վրա է, ապրի Քրիստոսի համար։ Եվ ես կուզեմ օրինակ մի հատ համար բերեմ Հովանու թղթից, Հովանու 7-րդ գլխում այսպիսի իրավիճակ էր, Տիրոջ հետ կապված նախ զատկի տոններ, Տիրոջ հետ կապված խոսակցություն վեճ կար ժողովրդի մեջ, ոմանք ասում էին Աստծուց, ոմանք ասում էին մոլորեցնող, ոմանք ասում են բարի է եւ այլն։ Եվ ինչ կատարվեց, ասում է Տերը կմտեք տոնին գնաց սկզբից գախնաբար, հետո ասում է երբ որ կես եղավ տոնը, տոնի կեսին ելավ տաճար եւ սովորեցնում էր։ Կարդամ ձեզ համար 14-րդ խոսքից։ Ասում է, երբ որ տոնը արդեն կես եղավ, Հիսուսը վեր ելավ տաճար եւ սովորեցնում էր, եւ հրեաները զարմանում էին ու ասում. «Սա ինչպես գիտի գրքերը առանց սովորած լինելու»։ Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասաց. «Իմ վարդապետությունը իմը չէ, այլ ինձ ուղարկողինն է։ Եթե մեկը կամենում է նրա կամքը անել, նա կիմանա այս վարդապետության համար թե արդյոք Աստվածանից է, կամ եթե ես իմ անձից եմ խոսում։ Իր անձից խոսողը իր անձի փառքն է որոնում, բայց նա, որ իրեն ուղարկողի փառքն է որոնում, նա ճշմարիտ է եւ անիրավություն չկա նրա մեջ»։ Շայթուն դարձեցինք, որ ինչ հարց էր փաստացի։ Այս հարցն է դրված, թե արդյոք Քրիստոսը Աստծուց է, թե ինքնակոչ մեկն է։ Արդյոք նա Աստծուց է խոսում, թե ինքը իր անձից է խոսում։ Այսինքն ոչ թե իր մասին է խոսում, այլ իրենից է խոսում, ոչ Աստծուց առաջնորդված։ Եվ Տերը այսպիսի բան ասեց, ով կարա հասկանա, որ ես իրոք Աստծուց եմ եւ Աստծո բաներն եմ խոսում, ասես նա կարա հասկանա, ով այսպիսի որոշում ընտրություն իր համար ունի, ասեց իմ վարդապետությունը իմը չէ, այլ ինձ ուղարկողինն է։ Եթե մեկը կամենում է նրա կամքը անել, նա կիմանա այս վարդապետության համար, թե արդյոք Աստվածանից է, կամ թե ես իմ անձից եմ խոսում։ Տեսեք ով կարող է հասկանալ, ումը կարելի ասել կբացվի, նա ով որ ասում է կամենում է Աստծո կամքը կատարել։ Այսինքն ով որ որոշել է Աստծո համար, ասենց ասած, Աստծո կամք կատարի, Աստծո համար ապրի, իրան հասկանալի կլինի Քրիստոսը Աստծուց է խոսում, թե ինքնահնար մեկն է, թե սուտ բաներ է խոսում օրինակ։ Անպայման կիմանա։ Այսինքն ուշադրություն դարձնում եք, երբ որ մեկ այս ուղիղ վիճակի մեջ է, ուղիղ սիրտ ունի, փնտրում է Աստծո կամքը, ուզում է Աստծո կամքի պես վարվի, խոսք եթե լսի, Աստծո խոսքը լսի, ծուր բաներ չլսի, այդ փափագը ձգտում ունի, ասում նա կիմանա, կզանազանի ճիշտ խոսողին էլ, սխալ խոսողին էլ։ Կիմանա, կհասկանա, էսի Աստծուց է, թե Աստծուց չի։ Բայց եթե մեկը իր անձն է ուզում կերակրի, սենց ասեմ, իր ցանկությունների հաճելի բանեն է, տեղեր կա Սուրբ Գիրքը ասում է, մարդիկ կլինեն անգամ ճշմարտության մեջ գտնվելով հանդերձ, կթողեն ճշմարտությունը եւ ինչ կանեն, կետան իրանց ականջի երգի անպատասխան, այսինքն իրանց սրտի փափագածը կփնտրեն, ոչ թե Աստծո փափագածը, ոչ թե Աստծո համար լինի իրենց լսածը, որ Աստված փառավորվի եւ Աստծո կամքը իրանց կյանքում մեծանա, չէ, իրանց ուզածն են ուզում մանգան գտնեն, ասում կգտնեն, իրենց վրա ասում են լիքը վարդապետներ կդիզեն այդպիսի մոլորեցնող սուտ վարդապետներ եւ կորուստ կետան։ Այսինքն ուշադրություն դարձրեցիք, ինչ կարևոր դեր է կատարում այս, ասենք ասած, դիրքորոշումը մարդու մեջ։ Եթե մարդը իրոք հենց գիտակցաբար իր անձը առանձնացրել է Աստծո համար, Քրիստոսի համար ապրի, սրանով նաև ինքը ապահովել է մոլորություններից հեռու մնալը։ Այսպիսի մարդը, որ ուզում է Աստծո կամք կատարել, ուզում է Աստծո համար լինի ամեն բան, Աստված փառավորվի, ոչ թե իր սրտի ցանկություն, այլ Աստծո ցանկություն, այսպիսի մարդը կիմանա, ես իմ անձից եմ խոսում, թե
Աստվածանից է այն վարդապետությունը։ Կզանազանի։ Քրիստոսը իր վրա էր խոսում, ընդհանրապես է այդպես, սա ընդհանուր ոնց որ ասած մի հատ բան է, ասենք դրված կա, եթե այսպիսի սիրտ ունես, դու կհասկանաս։ Եթե չէ մոլորությունների հետևից կեթաս, չես էլ իմանա, որ մոլորվեցիր։ Չես է զանազանի, որ մոլորվեցիր։ Իրա սրտի այսօր լիքն են աշխարհի մեջ, այդ Տիրոջ խոսքն էլ ասում։ Սա Հովանեսը, որ իր նամակում գրում, ասում է շատերն են իրանց լսում ոմանց մասին։ Հակա Քրիստոսի հոգով, նեռի հոգով գործում են, ու ասում է շատերը լսում են իրենց։ Ինչու՞։ Որտեղ նրանք աշխարհից են խոսում, աշխարհը նրանց ինչ անում, լսում է։ Այսինքն այդ աշխարհը նկատի ունես, մարդիկ, որոնք աշխարհասեր են, իրանց կյանքն են սիրում, իրանց անձն են սիրում, իրանց փառքն են սիրում, իրանց ցանկություններն են սիրում, նրանք էլ հենց այդ են խոսում, դրա համար շատերը նրանց լսում են։ Դրա համար ների հոգով խոսողին լսում են։ Եվ հետաքրքիր բան ասում իրան ասում մեզ լսողները ովքեր են, նրանք ովքեր մեզ են լսում, հաստատ Աստվածանից են։ Բայց ինչու է այդպես վստահում, որովհետև ինքը Աստծո խոսք է խոսում։ Մարդիկ, որոնք Աստծո փափագ ունեն եւ Աստծո համար ապրելու նպատակ են դրել, նրանք կզանազանեն, որ ասենք, ահա Աստծո ծառաները եւ նրանց կլսեն։ Այսպես է։ Եվ այստեղ շարունակության մեջ այսպիսի մի բան ասեց, ով որ իր անձից է խոսում, իր փառք, անձի փառքն է որոնում, բայց նա որ իրեն ուղարկողի փառքն է որոնում, նա ճշմարիտ է եւ անիրավություն չկա նրանում։ Հիմա կարող է մեկ ասի Հիսուսին այո Աստված էր ուղարկել, Հայրն էր ուղարկել, արդյոք մենք էլ ուղարկված ենք, ինչ որ չափով, ինչ որ կերպ, ինչ որ ասենք տեսակետից, այո մենք էլ ենք ուղարկվածի նման երկրի մեջ։ Մենք էլ ենք Քրիստոսի դեսպանները, Քրիստոսի բաց նամակները, Քրիստոսի վկաները, այսպես կարելի ասել։ Ճիշտ է, Հիսուսը հատուկ մեսիայով էր, այսինքն հատուկ նպատակով էր, ծրագրով էր աշխարհի վրա։ Մենք էլ մեր նպատակը ծրագիր ունենք, ապրել Քրիստոսի համար։ Եվ ես ասում, եթե մեկը հենց այսպիսի իրեն ուղարկողի փառքն է փնտրում, մենք էլ եթե նայում ենք Քրիստոսինն ենք, Քրիստոսի կողմից ընտրված ենք եւ նրա փառքն ենք եթե փնտրում, նրա համար ենք փնտրում, ապրելը նրա համար, ասում է, նրա մեջ ինչ չկա, անիրավություն չկա։ Նրա մեջ նա ճշմարիտ է եւ նրանում անիրավություն չկա։ Ահա մի, ասենք ասած, ընտրություն, դիրք, վիճակ, որ քեզ օգնելու է, որ դու միշտ ուղիղ մնաս, որ դու անիրավ քայլեր չկատարես։ Ինչու, որովհետև դու ուզում ես Քրիստոսին հաճեցնել, նրա համար ապրել։ Սա օգնելու է քեզ։ Ուղիղ սիրտը Տերը զորացնում է։ Ուղիղ սիրտ ու միտք ունեցողին Տերը առաջնորդում է։ Տերը չի թողնում, որ խավարի մեջ խարխափի մարդը, լուսավորում է։ Այսպես է։ Եվ հենց թեկուզ բանն էլ նայենք, ասենք, երբ որ խոսում է Գազանի, ավելին վիշապին հաղթողների մասին, թեկուզ Գազանին հաղթողների մասին։ Այստեղ էլ որ նայում ենք, հենց այսպիսի վիճակ է։ Օրինակ բանի հայտնության 11-րդ գլխի, 12-րդ գլխի կներեք, մի տեղ 10-ից 11 համարներում հիշում եք հաղթությունը ոնց է լինում, ասում է այդ 10-րդ խոսքում խոսում է այդ օծի մասին, վիշապի մասին, որ ասում է անկավ երկրի վրա, վայր գցվեցավ, 10-ում ասում է եւ մեծ ձայն լսեցի, որ ասում էր երկնքում, հիմա փրկությունը եւ զորությունը եւ թագավորությունը եղավ մեր Աստծուն եւ իշխանությունը եղավ նրա օծալին, որ վայր գցվեցավ մեր եղբայրների չարախոսը, որ չարախոսում էր նրանից Աստծո առաջին ցերեկ ու գիշեր։ Եվ նրանք հաղթեցին նրան գառի արյունով, իրենց վկայության խոսքով եւ չսիրեցին իրենց հոգին մինչեւ հիմա։ Այսինքն սա նաեւ հաղթության հասնելու չարախոսի, բանսարկուի, մեծոցի, վիշապի դեմ հաղթության հասնելու մի կարևոր նախադրյալ է, որ մարդը այս ընտրությունն այս սիրտ ունի, այս սրանա հետևում, ապրել Քրիստոսի համար։ Շատ դասեք, ինչու նրանք իրենց կյանքը չսիրեցին մինչև հիմա, որովհետև իրականության մեջ նրանք չհամաձայնվեցին ապրել առանց Քրիստոս կամ ասենց ասած ընդունել մի կյանք, որի մեջ Քրիստոսը անարգված է, մերժված է, կամ էլ թե չէ Քրիստոսի կամք չի այդ բաները։ Նրանք որոշեցին անգամ
նեղությանը, զրկանքին, զրկված լինելուն, հրաժարվեցին շատ բաներից ինքնակամ, չհոժարվեցին այդ գազանի, այդ վիշապի հետ, որովհետև դրան, այսպես եթե դրանք ընդունեին, նշանակում է առանց Քրիստոս կյանք, Քրիստոսին հակառակ կյանք, Քրիստոսի կամքից դուրս կյանք, բայց քանի որ ընտրել էին ապրել Քրիստոսի համար, այդ կյանք իրանց համար արժեք չուներ, գրոշ, զրո, ոնց որ ինչի սա պետք դա, եթե տեղ Քրիստոսն է անարգվում, կամ Քրիստոսի կամքն է ոտնատակարվում, հարցը մենակ սա չի, ուշադրություն դարձեք, բեր չհոժարվեմ, որ փրկվեմ, որովհետև ես եթե հոժարվեմ, կկորուս կգրամ, մենակ դա չի, նաև սա է, ես Քրիստոսի համար եմ ապրում, եթե այդ պայմանները ինձ առաջարկում է, դրա մեջ մերժվում է Քրիստոսի համար ապրելը, ես ուրիշ իշխանության տակ եմ ընկնում, ուրիշին եմ սկսում ծառայել, ինձ պետք չէ այդ կյանք, հավելաղա մեռնեմ, քան թե ապրեմ, ես կարողանում եմ հոժարվել, հրաժարվել, հոժարվել, ասենք, չհոժարվել այդ առաջարկներին, հրաժարվել այդ առաջարկներից, և մնալ հավատարիմ ու հաղթել, անգամ ասում իրենց կյանքս չսիրեցին մինչև հիմա, այսինքն անգամ իրենց կյանքից էր հրաժարվեցին, ոչ միայն փափկությունից, հեշտ կյանքից, հանգստությունից, նեղություն կրեցին, չարչարանք, այլ նաև կյանքից էր հրաժարվեցին, այսպես ասում Սուրբ Գիրքը, և այս վերջի ժամանակների համար բնական է, նրանք ովքեր Քրիստոսի համար որոշել են, որ ապրեն, սա ասած ընտրությունն ու որոշումը հնարավորություն է տալիս տալու այդ վերջի ժամանակների և մոլորություններից խուսափեն է, որ ասում է ճշմարտության սերը չընդունեցին, զորավոր մոլորությունը, չէ եկավ, էլի նույն բանն է, հիշեք, ճշմարտությունը մարմնավորված է կարելի ասել Քրիստոսով, Հիսուս ասեց, ես եմ ճշմարտությունը, ճշմարտություն չսիրել, նշանակում է Տիրոջը հենց չսիրել, թեկուզ անունները հավատացյալ են, գնում գալիս են, այսպես, և տեսնում եք նրանք, ովքեր որ չսիրեցին, մոլորվեցին, նրանք ովքեր սիրեցին ճշմարտությունը, նրանք ապահով էին, նրանք փրկվեցին, նրանք հաղթեցին, նմանապես այստեղ, որ նայում ես ամբողջը, ներկայացնում է հենց դա, որ մստերը օրհնի մեզ համար ավելի ոչ միայն իր պարտականությունը և իրավացի է պահանջը, որպեսզի մենք ապրենք հենց Քրիստոսի համար, ինչպես ես ներկայացրեցի, այլ նաև մեզ համար մի փոքր բան խոսացի ես իհարկե, բարի է, շատ բարի է մեզ համար, որպեսզի մենք հենց ապրենք Քրիստոսի համար։ Այդ ծրագրով, այդ ասած նպատակով մեր ամեն օրը լինի։ Ինչպես ասեցի, սա մեծ ապահովություն իր մեջ ունի, մեծ զորություն ունի եւ հաղթություն իր մեջ ունի մեր թշնամների նկատմամբ։ Տերը օրհնի, մենք քննենք մեր անձերը ուղղակի չասենք, հա, բավոնց, եթե հավատացյալ եմ, այդպես էլ կա, բայց ում համար եմ ապրում, Քրիստոսի համար եմ ապրում, բայց եթե մի փոքր ավելի վերլուծենք մեր կյանքի շարժառիթները, ասենց ասած արժեքները, կարևորագույն բաները, գուցե տեսնենք շատ բաներ ավելի առաջ են ընկել, քան Քրիստոսի կամքը։ Մեր անձն ենք փնտրում կամ մեր շահայի, մեր ցանկությունը եւ այլն։ Մարդիկ կան, օրինակ, ես վերջերս անգամ հանգիստ թողեցին, եկեղեցին գնացին, զարմացա։ Իմ համար իրոք շոկ էր։ Ոնց կարելի է այդքան հանգիստ թողնել։ Այն կառույցը, որի գլուխը Քրիստոսն է։ Տերը օրհնի մեզ։ Աղոթք անենք։